Դեմոկրատների համագումարի երկրորդ օրը, որն անցկացվում էր Չիկագո նահանգում, Կամալա Հարիսը պաշտոնապես ընտրվեց որպես կուսակցության նախագահի թեկնածու, իսկ Թիմ Ուոլսը փոխնախագահի։ Հարիսը ստացավ պատվիրակների 4567 ձայն կամ ընդհանուր ձայների 99%-ը։ California, we proudly cast our 482 votes for the next president, Kamala Harris. Համաժողովի ընթացքում ելույթ ունեցավ նաև վերջինիս ամուսինը, Դակ Էմհոֆը, բայց օրվա կարևորագույն իրադարձությունը Օբամաների ելույթներն էին։ Նախ ելույթ ունեցավ նախկին առաջին տիկին Միշել Օբաման։ Please welcome former First Lady Michelle Obama. Նա կովաբանեց Հարիսին, մատնաշեց նրա անցած ճանապարհը, թե ինչպես է միգրանտների ընտանիքից վերջինս լավ կրթություն ստանալով դառնում ԱՄՆ փոխնախագահ, ապա նշեց, որ Կամալան Սպիտակ տան ամենաբարձր որակավորում ունեցող պրոֆեսիոնալներից է։ Your story. Նրա պատմությունը ձեր պատմությունն է, դա իմ պատմությունն է, դա ամերիկացիների ճնշող մեծամասնության պատմությունն է, որոնք փորձում են ավելի լավ կյանք կառուցել։ Տեսեք, Կամալան, ինչպես մենք գիտի, որ անկախ նրանից, թե որտեղից եք գալիս, ինչ տեսք ունեք, ում եք սիրում, ինչի եք երկրպագում կամ որքան գումար ունեք ձեր բանկային հաշվում, մենք բոլորս արժանի ենք արժանապատիվ կյանք կառուցելու հնարավորությանը։ Մեր ողջ ներդրումն արժանի է ընդունվելու եւ գնահատվելու ըստ արժանգույն։ Որովհետև ոչ ոք մենաշնոր չունի որոշելու, թե ինչ է նշանակում լինել ամերիկացի։ Ոչ ոք։ Նախկին առաջին տիգին այսպիսով պատասխանեց Դոնալդ Թրամփի ներգաղթյալների խնդրի շուրջ բարձրացած հարցերին։ Նշենք, որ ներգաղթյալների թեման Թրամփի բարձրացած հիմնական թեզերից մեկն է։ Նախկին նախագահը կենտրոնացած է նաև ինֆլյացիայի վրա, մեղադրելով Բայդենի ադմինիստրացիային բարձր ինֆլյացիայի մեջ։ Նա X-ի իր միկրոբլոգում գրաֆիկ էր հարաբերակել ցույցադրելու համար, որ Բայդենի կառավարման ընթացքում էականորեն աճել է ապօրինի ներգաղթյալների թիվը։ Բայդենը համաշխարհային ռեկորդ է սահմանել անօրինական ներգաղթյալների շրջանում, որոնցից շատերը բանտարկյալներ եւ հոգեբուժանների պացիենտներ են եղել, ինչպես նաեւ ահաբեկիչներ։ Այսպիսի բան մեր երկրում երբեւե չի եղել, գրել էր Թրամփը։ Դոնալդ Թրամփը տարիներ շարունակ ամեն ինչ անում էր, որպեսզի մարդիկ վախենան մեզանից։ Տեսնում եք, որ աշխարհի վերաբերյալ նրա սահմանափակ պատկերացումների պատճառով նա երկու աշխատասեր եւ կրթված հաջողակ մարդկանց գոյության մեջ նա վտանգ է զգում, որովհետեւ նրանք պատահաբար սևամորթ են։ Ես ուզում եմ իմանալ, թե ով է նրան ասել, որ միգրանտների պատճառով ամերիկացիների կորցված աշխատատեղերը պետք է լինեն սևերի աշխատատեղերը։ Ավելի վաղ Թրամփը խոսելով միգրանտների աճի մասին նշել էր, որ դրա պատճառով սևերը կարող են կորցնել իրենց աշխատատեղերը։ Ամերիկան այլ ընտրություն չունի, քան Կամալա Հարիսն ու Թիմ Ուոլսը, ասաց Միշել Օբաման։ Միշել Օբաման խնդրում է ձեզ, արա ինչ որ բան։ Կհեռանամ, եւս մեկ գործ ունեմ անելու։ Այժմ պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու մարդու, որը շատ բան գիտի հույսի մասին։ Yeah. One more job. Նա, ով իր կյանքը նվիրել է մեր ժողովրդավարության ամրապնդմանը, եւ թույլ տվեք պատմել ձեզ որպես մեկը, ով ապրում է նրա հետ կողք կողքի։ Նա արթնանում է ամեն օր եւ մտածում է այն մասին, թե ինչն է ավելի լավ այս երկրի համար։ Խնդրում եմ, ողջունեք Ամերիկայի 44-րդ նախագահին եւ իմ կյանքի սեր Բարակ Օբամային։ Thank you.
Chicago! Thank you. Thank you, everybody. Thank you. Thank you. Thank you. Thank you. All right. That's enough. Thank you. Chicago, it's good to be home. It is good to be home and Չգիտեմ դուք ինչպես, բայց ես հուզված եմ. I'm feeling fired up. It's been 16 years. Կլինի 16 տարի, ինչ ես պատիվ ունեցա ընդունելու այս խոսակցության կողմից նախագահի պաշտոնում առաջադրվելու առաջարկը. And գիտեմ դժվար է հավատալ, քանի որ չեմ ծերացել, բայց դա այդպես է. But it's true. Հետնայելով կարող եմ առանց խնդիր ասել, որ իմ այդ որոշումը լավագույններից մեկն էր, եւ ես խնդրեցի Ջո Բայդենին լինել իմ կողքին, որպես իմ ընկեր. Serve by my side as vice president. Բարակ Օբաման կովաբանեց Ջո Բայդենին նրա կառավարման տարիներն ու ընդգծեց ձեռքբերումները։ Նախկին նախագահը նշեց, որ Ամերիկայի նրա ժողովրդի ուսերունդների մասին մտածող նախագահ է պետք ընտրել, իսկ այդպեսին Դոնալդ Թրամփը լինել չի կարող։ Նա 78 տարեկան միլիարդատեր է, որը չի դադարում մտածել միայն իր մասին։ Նախագահ Բայդենի կողմից երկրորդ ժամկետի համար առաջադրվելուց հրաժարվելուց հետո Դոնալդ Թրամփը դարձավ ԱՄՆ պատմության նախագահի ամենատարեց թեկնածուն։ Մինչ այդ Թրամփն ու հանրապետականներն էին Բայդենի տարիքը թիրախավորել, մեղադրելով նրան զարամյալ եւ արդեն ոչ կոմպետենտ լինելու մեջ։ Այժմ արդեն Թրամփի այդ հաղթատղթից օգտվում են դեմոկրատները՝ պարբերաբար շեշտադրելով Թրամփի տարիքը։ Դեմոկրատների մյուս թեզերը հղիության արեստական ընդհատումների իրավունքների պաշտպանությունն է, ինչպես նաեւ Կամալա Հարիսի նոր ինֆլյացիայի զսման մեխանիզմը, որը Թրամփը եւս քննադատում է ու դեմոկրատներին անվանում կոմունիստներ։ Նա X-իր միկրոբլոգում Հարիսի նկարն էր տեղադրել ԽՍՀՄ դրոշներով։ Դեմոկրատների նախընտրական ծրագրում կարևոր տեղ ունեն նաեւ առողջապահական բարեփոխումները։ Donald Trump sees power. Թրամփը իշխանությունը համարում է ոչ այլ ինչ, քան իր նպատակներին հասնելու միջոց։ Նա ցանկանում է, որ միջին խավը վճարի հարկերի հերթական ու զգալի կրճատման համար, ինչը հիմնականում ձեռնտու է իրեն ու իր շրջապատին։ Նա տապալեց ներգաղթյալների մասին երկու կուսակցությունների նախագիծը, որի հեղինակներից էր կոնգրեսի ամենապահպանողական հանրապետականներից մեկը։ Տակոքներ ապահովել մեր հարավային սահմանը, բայց նա կարծում էր, որ այդ խնդիրը իրականում լուծելու փորձը կվնասի իր նախընտրական արշավին։ His campaign. He doesn't. Do not boo. Boo. He doesn't seem to care. Թվում է, թե նրան չի հետաքրքրում, որ ավելի շատ կանայք կկորցնեն իրենց վերարտադրողական իրավունքները, ազատությունը, քանի որ դա ոչ մի կերպ չի ազդում իր կյանքի վրա։ Եվ ամենից շատ Դոնալդ Թրամփը ցանկանում է, որ մենք մտածենք, որ այս երկիրը անհույս բաժանված է մեր եւ իրենց միջեւ։ Իրական ամերիկացիների, ովքեր ըստ իրեն իհարկե աջակցում են նրան եւ դրանից դուրս գտնվողների միջեւ։ Թրամփի այդ վարկագիծը Օբաման որակեց քաղաքականության հնագույն հնարք։ Նա նշեց, որ Կամալա Հարիսը կենտրոնացած կլինի ոչ թե սեփական, այլ ամերիկացիների խնդիրների վրա։ Նա Կովեստի խոսքերին չեցրեց նաև փոխնախագահի թեկնածու Ուոլզի հասցեին։ Մենք Կամալա Հարիսին կընտրենք որպես ԱՄՆ հաջորդ նախագահ եւ Թիմ Ուոլսին որպես փոխնախագահ։ Մենք կընտրենք առաջնորդներ, ովքեր կպայքարեն Ամերիկայի շահի համար, որին բոլորս հավատում ենք, եւ միասին մենք կկառուցենք մի երկիր, որն ավելի անվտանգ եւ արդար կլինի։ Դե եկեք գործի անցնենք։ So let's get to work. Աստված պահպանի ձեզ եւ Աստված պահպանի Ամերիկան։
Նախկին նախագահ եւ հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը արձագանքել էր Բարակ Օբամայի ելույթին։ Մինչ Օբամաների ելույթը CNN-ին տված հարցազրույցում Թրամփը 44-րդ նախագահին անվանել էր հաճելի ջենթլմեն, որին սիրում եւ հարգում է։ Իսկ Միչիգանում նախընտրական արշավի ժամանակ հայտարարեց. Կարծում եմ, Օբաման սարսափելի նախագահ էր։ Նա չկարողացավ գլուխ հանել իր աշխատանքից, հատկապես տնտեսական հարցերում։ Նա շատ թույլ էր այդ ոլորտում, բայց այնպես է ստացվել, որ նա ինձ դուր է գալիս։ Ես հարգում եմ նրան եւ նրա կնոջը։ Թրամփը նաեւ հայտարարեց, որ եթե վերընտրվի, կվերականգնի խաղաղությունը Ռուսաստանում եւ Ուկրաինայում։ Բայդենի նախագահական պայքարից հրաժարվելուց հետո դեմոկրատները նաև ֆինանսական առավելություն են ստանում դրամահավաքներում։ Փարիսի ընտրական հանձնաժողովը հուլիսի վերջին հաղորդել է $220 միլիոն կանխի գումարի մասին, սակայն գերազանցում է մոտ $96 միլիոն, որի մասին հանձնաժողովը հայտնել էր այս ամսվա սկզբին, երբ այնտեղ գտնվում էր նախագահ Ջո Բայդենի դրամադրության տակ։ Հարիսի բանկային հաշվեկշիռը նույնպես գերազանցել է հուլիսի 31-ին Թրամփի նախընտրական արշավի կոմիտեի ներկայացված $151 միլիոն։ Սա շեշտակի փոփոխություն է հունիսի վերջի համեմատ, երբ Թրամփը Բայդենին գերազանցում էր ավելի քան $30 միլիոն, $128 միլիոն, $96 միլիոնի դիմաց։ Հարիսն այս ամսվա սկզբին հայտարարեց, որ հուլիսին հավաքել է ռեկորդային $310 միլիոն, այդ թվում $200 միլիոն Բայդենի թեկնածուն ստանձնելուց հետո միայն առաջին շաբաթվա ընթացքում։ Հարիսի նախընտրական շտաբի խոսնակն ասել է, որ թիմը նախատեսում է առաջիկա օրերին հասնել $500 միլիոն դրամավաքի շեմին։ Համատության համար նշենք, որ ավելի վաղ Թրամփը հայտարարել էր, որ հուլիսին հավաքել է ընդհանուր առմամբ $139 միլիոն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։